Փետրվար 4-ի շաբաթօրվա առավոտն է։ Մայրաքաղաքի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցում պատարագի մասնակիցները հնարավորություն ունեն հաղորդակցվելու սրբություններին։ Հայ առաքելական եկեղեցին նշում է Սարգիս զորավարի, նրա որդի Մարտիրոսի և 14 մարտիկների հիշատակության օրը։ Սուրբ Սարգսի տոնի առիթով աղոթքների շարականների երգեցողության ներքո Մաշտոցյան Մատենադարանից առաջնորդանիստ եկեղեցի է բերվում ծրագիր ավետարան։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի պահոցից դուրս է բերվել Սուրբ Սարգսի մասունքակիր աճը։ Պատարագի ընթացքում խորանին 3 սրբություններ են, այստեղ է նաև Աշոտ Երկաթի խաչը։ Արսեն Հարությունյանը Մատենադարանի ավագ գիտաշխատող է, տեղյակ է հատկապես ծրագիր ավետարանի պատմությանը։ Նրա ուղեկցությամբ է բերվել Սուրբ Գիրքը։ Վերջին 8 տարիներին այս ավետարանը Սուրբ Սարգսի տոնի օրը եկեղեցում է լինում։ Այն գրվել է հենց Երևան քաղաքում նշանավոր ավետիս երեցի ձեռքով։ Ծրագիրը Երևանյան նշանավոր ծրագրերից մեկն է, որը 1693 թվականին գրվել է հենց Երևան քաղաքում նշանավոր գրիչ Ավետիս Երեցի ձեռքով, որը դարձյալ երևանցի էր ծնունդով։ Ձեռագրի վերջում պահպանվել է ընդարձակ հիշատակարան, որտեղ մանրամասն Ավետիս Երեցը շարադրել է գրչության մանրամասները, երբ է գրել, որտեղ է գրել, ում պատվերով է գրվել ձեռագիրը և ում հիշատակին է գրվել։ Եվ ըստ այդ հիշատակարանի տեղեկանում ենք, որ ձեռագիրը գրվել է Երևան քաղաքում, ընդ Հովանիավ Երևանի 4 նշանավոր եկեղեցիների ներքո, դրանք էին Կաթողիկե եկեղեցին, 2 երեսնի եկեղեցին, որ նույն Պողոս Պետրոսն է եղել, Մոսկվա կինոթատրոնի տեղում գտնված եկեղեցին, և իհարկե 2 նշանավոր եկեղեցիները՝ Սուրբ Սարգիսը և Սուրբ Հակոբը, որոնք ծորագյուղի անապատի եկեղեցիների կազմում են եղել, այն եկեղեցիների, որոնցից այսօր պահպանվել է միայն Սուրբ Սարգիսը։ Սուրբ Գիրքը միշտ էլ մեր ժողովրդի կողմից մեծ ակնածանքով է ընկալվել, դեռևս միջնադարյան թիմական արձանագրություններում, ծրագիր հիշատակարաններում ունենք հիշատակագրություններ, որտեղ վանքերին, եկեղեցիներին ծրագիր գիրք է նվիրաբերվել, դրանց վերաբերվել են հատուկ ակնածանքով, հատուկ վերաբերվել մունք է եղել Սուրբ Գրքի նկատմամբ։ Սուրբ Սարգիս զորավարը երիտասարդների արագահաս բարեխոսն է, երիտասարդները դիմում են սրբին, որ իրենց աղոթքները հասցնի Աստծուն։ Սարգիսը զորավար էր, քրիստոնեական հավատի պաշտպանը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II հայրապետի տնօրինությամբ Սուրբ Սարգիս զորավարի տոնը հրճակվել է երիտասարդների օրհնության օր։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի տնօրինությամբ ամեն տարի Սուրբ Սարգսի տոնական պատարագին և դրան հաջորդող հանդիսավոր միջոցառմանը զինված ուժերի ներկայացուցիչներ են մասնակցում։ Այստեղ են նաև Արմավիրի թեմի առաջնորդ Սիոն եպիսկոպոս Ադամյանը, Արցախի Հանրապետության պետական նախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը։ Սուրբ Սարգիսը ոչ միայն հմուտ սպարապետ էր, այլև հիանալի քարոզիչ։ Նա իր որդու Մարտիրոսի և 14 մարտիկների հետ նահատակվում է հանուն քրիստոնեական հավատքի։ Պատարագիչ քահանան Տեր Շահեն քարոզում խոսեց Սարգիս զորավարի և նրա հավատարիմ զինվորների մասին։ Աստված ինչքան մեծ է, ինչքան փառավոր է, որ մեզ մարմնավորներից մեղքերով լցված մարդկանց թույլ է տալիս, որ Աստված մարմնա մեր ձեռքերի մեջ և բաշխվի ժողովրդի մեջ։ Այդ մեծ փառքի համար միշտ պետք է ուղղակի կապված լինել այդ արժեքներին, որպեսզի Աստված էլ բացի իր ճանապարհները մեր բոլորիս համար։ Արժանի դարձրու մեզ, արժանի դարձրու մեզ օրդություն և փառք մատուցելու, օրդություն և փառք մատուցելու, օրը որդուն ես… Պատարագի ավարտին օրհնության կարգ կատարվեց, Նավասարդ սրբազանի ձեռքին սրբի մասունքն էր, Սիոն սրբազանի ձեռքին ծրագիր ավետարանը, իսկ Տեր Սամուելի ձեռքին Աշոտ Երկաթի խաչը։ Ներկաները աղոթեցին զինվորի հայկական զինված ուժերի համար։ Խաղաղություն ամենեցու և Սուրբ Սարգսի տոնը հարուստ է նաև ժողովրդական սովորիթներով, երիտասարդները աղի բլիթ են ուտում, որ գիշերը երազում իրենց ապագա սիրեցյալի ձեռքից ջուր վերցնեն։ Այս սովորիթին շատերը հումորով են վերաբերվում։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։